Պետք չէ քվեարկել կարծում կողմից։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ բոլորից։ Այսօր իրականում մենք պետք է կարողանանք տարբերվենք շատ բաներով, շատերից, եւ այո, մենք պետք է դառնանք անհատների կուսակցություն։ Ես չեմ ուզում ասեմ, որ մենք բոլորս 3 միլիոն վարչապետ ենք կամ, չգիտեմ, 102 վարչապետ ենք կամ չգիտեմ ինչ, բայց որ 102 անհատներ ենք կամ շատ անհատներ ենք, դա պետք է ասենք, որովհետև 21-րդ դարում չի կարող լինել բան, էլի, տենց ամբողջային ինչ-որ բաներ։ Դա եղավ 18 թվականին, եղել է, էլի, բայց այսօր, գիտեք, չի կարելի մարդկանց հիմարի տեղ դնել։ Նույնիսկ քիչ գրագիտությամբ մարդիկ ողնաշարով զգում են, որն է ճիշտ, որն է սարկած, որն է սուտ, որն է PR, որն է տեխնոլոգիա, այսօր բոլորը վերլուծաբաններ են, բոլորը քաղաքագետներ են, մեզանից լավ են հասկանում բոլորը ամեն ինչ։ Մենք ընդհանրապես պետք է լինենք անկեղծ մարդկանց հետ, հեքիաթներ չպատմենք, պրագմատիկ լինենք։ Ոչ մի հեքիաթ, ոչ մի ինչ-որ անկապ խոստումներ, հասկանում եք, այդ fake օրակարգերից դուրս պետք է գանք։ Դուրս եկանք, կհաղթենք։ Մնացինք այդ fake օրակարգերի մեջ, նույնիսկ պարտվելու ենք։ Ես մաղթում եմ ես բոլորիս հաղթանակ եւ նաեւ օգտվելով արդից կոչ եմ անում Վաղվանից մեր կուսակցության դռները բոլոր նոր մարդկանց համար բաց են, մենք սկսում ենք անդամագրությունը Հայաստանի բոլոր տարածքներում եւ հույսով եմ աշնանը մենք կանցկացնենք շատ ավելի մեծ համաժողով, որտեղ Հայաստանից բոլոր տեղերից ներկայացուցիչները կգան իրենց խոսքը ասելու մեր գաղափարներին։ Շնորհակալ եմ վստահության համար, պատրաստ եմ ծառայել ձեզ, աշխատել ձեր համար։ Շնորհակալություն։